Հայդատի Ամերիկայի հանձնախմբի ջանքերի արդյունքում ԱՄՆ ներկայացուցիչների պալատի 10-նյակ անդամներ միացել են Դեյվիդ Վալադայուին և կոնգրեսի հայկական խմբի ղեկավարներին Բայդենի վարչակազմին կոչ անելով դադարեցնել Ադրբեջանին տրվող ամերիկյան ռազմական օգնությունը, որն ուղղակիորեն և անուղղակիորեն նպաստում է Ադրբեջանի ռազմական գործողություններին և այդ երկրի ռազմական կարողությունների բարձրացմանը։ Մայիսի 24-ով թվագրված ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենին ուղված նամակը ստորագրող կոնգրեսականները կոչ են անում անհապաղ դադարեցնել Ալիևի կոռումպացված ռեժիմին ԱՄՆ-ի ռազմական և անվտանգային օգնության բոլոր տեսակների տրամադրումը։ Կոնգրեսականները մտահոգություն են հայտնում նախագահ Բայդենի կողմից 907-րդ բանաձևի պահանջների կատարումից հրաժարվելու կապակցությամբ։ Այդ բանաձևի պահանջներով սահմանափակվում է ԱՄՆ-ի օգնությունը Ադրբեջանին, հիմք ընդունելով Հայաստանի և Արցախի շրջափակումն ու ագրեսիան։ Նամակի հեղինակները մտահոգություն են հայտնել, որ առանց հաշվի առնելու Ադրբեջանի կողմից Հայաստանի և Արցախի շրջափակման վերացման շուրջ առաջընթացը և ագրեսիայի կիրառման փաստը Պետդեպարտամենտը հրաժարվել է բանաձևի կատարումից։ Երկուսակցական նամակի վերաբերյալ Վալադաուն նշում է, Ամերիկան ոչ մի դոլար չպետք է ուղարկի Ադրբեջանի զինված ուժերին, նավթով հարուստ այդ երկիրը էթնիկ զտումներ է իրականացնում Արցախում, պահում է հայ ռազմագերիններ և հիմա էլ տարածքներ է բռնազավթում Հայաստանի Հանրապետությունից։ Նախագահ Բայդենը պետք է անհապաղ հետ վերցնի 907-րդ բանաձևի կատարումից հրաժարվելու իր որոշումը, իսկ եթե ոչ, ապա կոնգրեսը պետք է կանոնադրապես կանխի ամերիկյան ռազմական օժանդակությունը Ալիևի ռեժիմին, այլ ընտրանքը լինելու է Բաքվի շարունակական հակահայկական ագրեսիան և այդ գործում Ադրբեջանի առաջ կանաչ լույս վառելը։ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը նշում է, Ամերիկա հայերը Ֆրեզնոյից մինչև Կալիֆոռնիայի կենտրոնական հովիտներ միանում են մեր համայնքին ու գործընկերներին ամբողջ Ամերիկայում, և շնորհակալություն հայտնում կոնգրեսմեն Վալադայուին և կոնգրեսի հայկական խմբի համանախագահներին։ Բաքվի կողմից սրվող ագրեսիայի պայմաններում մենք հատկապես գնահատում ենք Վալանդայոյի ջանքերը, ով այցելել է Արցախ, առաջին ձեռքից ծանոթացել է այնտեղ ապրող մարդկանց մարտահրավերներին և վտանգված բնակչությանը։ Ապրիլին ԱՄՆ-ի պաշտպանության նախարարության համալիրը Պենտագոնը Անկարային ծանոթացել էր ամերիկյան F-35 նոր սերնդի կործանիչների արտադրության ծրագրից Թուրքիային պաշտոնապես հեռացնելու մասին։ ԱՄՆ ռազմաօդային ուժերի քարտուղարության ղեկավարի թեկնածու Ֆրանկ Քենդելը անդրադառնալով թեմային նշել է, որ պաշտոնին նշանակվելու դեպքում հնարավորինս կարճ ժամանակում կդադարեցնի F-35 կործանիչների դետալների գնումը Թուրքիայից։ Քենդելը որպես նախընտրական խոստում հայտնել է, որ Թուրքիային ամբողջապես դուրս է թողնելու F-35-երի արտադրության ծրագրից։ Թուրքիայի ընդդիմադիր քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Կարո Փալյանն անդրադարձել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուի հարցազրույցին։ Սոյլուն համառոտ անդրադարձեր կատարել Հրանտ Դինքի սպանության թեմային, այն անվանելով Թուրքիայի ամենակարևոր հարցերից մեկը։ Նա խոսել էր Դինքի սպանության գործում հանցագործներին օգնելու մեղադրանքով դատապարտված Էրհան Թունջելի և քրեական հեղինակություն Սեդատ Փեքերի կապի մասին։ Սոյլուն մանրամասներ չհայտնելով ռետորական հարցեր տվել, թե ով է Թունջելին և Փեքերին գործընկերներ դարձրել, և թե ով կամ ինչ համակարգեր Թունջելին վստահել Փեքերին։ Փայլան այդ կապակցությամբ հարցապնդում է ներկայացրել խորհրդարան, պահանջելով Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուից պատասխանել հետևյալ հարցերին. առաջին. Ինչու դատարանին չեք ներկայացրել ձեր իմացած այն տեղեկությունները, որոնք վերաբերել են Դինքի սպանության հետ Սեդատ Փեքերի կապին։ երկրորդ. Ով և որ համակարգն է Էրհատ Թունջելին վստահել Սեդատ Փեքերին։ Երրորդ. Երբ եք դատական համակարգին հայտնելու այն, ինչ գիտեք Դինքի սպանությունը կազմակերպած համակարգի մասին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Ադրբեջանի անկախության տոնի առիթով Բաքվի ղեկավար Ալիևին հղաց ուղերձում հիշեցրել է, որ ԱՄՆ-ն հանձնարարույ Արցախյան հակամարտության երկարաժամկետ քաղաքական կարգավորման բանակցությանն օժանդակելուն։ Այլ կերպ ասած, Բայդենը Բաքվի ղեկավար Ալիևին հիշեցրել է Արցախի կարգավիճակի և պատերազմի հետևանքով Լեռնային Ղարաբաղի տարածքների դեօկուպացիայի հարցի մասին։ Ըստ էության, ԱՄՆ նախագահը թերևս արձանագրել է պայմանը, որի դեպքում Վաշինգտոնը կընդառաջի հարաբերությունը խորացնելու Բաքվի ակնկալիքին, ինչի մասին օրեր առաջ հայտարել էր Ալիևը։ ԱՄՆ-ին ուղված նրա ռևերանսը պայմանավորված էր թերևս մի շարք գործոններով։
Այդ թվում եւ այն, որ նկատվում է Ամերիկա-Իրանյան հարաբերության կարգավորման շոշափելի միտում եւ այն զարգանալու դեպքում Ալիևը պատկերացնում է ռուս-թուրքական ձևաչափի ճկունության անկումը։ Հետևաբար նաեւ այդ ձևաչափի վրա այլևս ապահով ճոճվելու անհեռանկարություն կամ ճոճանակից պարզապես ընկնելու վտանգը։ Ալիևին Բայդենի հղած տոնական ուղերձը փաստացի ստացվում է նրա ռևերանսի պատասխան։ Այն իմաստով, որ Վաշինգտոնը կընդունի այն, եթե Բաքուն ինքը իջնի ճոճանակից եւ ներգրավի Մինսկի խմբի համանախագահության շրջանակում բանակցային գործընթացը վերսկսելու օրակարգին։ Իհարկե, բարդ է պատկերացնել, որ Ալիևը պատրաստ է իջնել ռուս-թուրքական ճոճանակից, որքան էլ այն կարող է պարունակել նրա համար էական ռիսկեր։ Ըստ այդմ, հավանական է, որ Բաքուն կարող է մտմտալ ԱՄՆ-ի հանդեպ ռևերանսը ավելի ուշ գնացնելու եւ առարկայացնելու մասին։ Իսկ դա պետք է լուրջ դիտարկման առարկա լինի Երևանի համար։ Բանն այն է, որ այստեղ Երևանի ու Բաքվի միջև առկա է անուղակի մրցակցության խնդիր։ Եթե Ամերիկա-Իրանյան հարաբերությունը կարգավորման ճանապարհով ընթանում է հաստատուն, ապա դա բերելու է ռեգիոնալ տնտեսակահաղական նոր տարածության ձևավորման եւ այստեղ դրա համար պայքար լինելու է Իրանի սահմանակից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ըստ էության նաեւ այստեղ է թերևս շարժառիթներից մեկը, որ Բաքուն Սյունիքի իրավիճակը փորձում է մշտապես պահել լարվածության ռեժիմում։ Առավել քան տարակուսելի է այն, որ նույնը փորձում են անել նաեւ Հայաստանի որոշ ներքահայական դերակատարներ եւ տնտեսական խմբեր։ Թեհրանը մտահոգված է նրանով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չհամաձայնեցված սահմանագծումը վտանգ կներկայացնի Իրանի շահերին, քանի որ փոփոխությունները տեղի կունենան երկրի հյուսիսային սահմաններին։ Կկարողանա արդյոք Իրանն ազդել ստեղծված իրավիճակի վրա։ Դժվար թե, կարծում է կենտրոնական Ասիայի եւ Միջին Արևելքի հարցերով փորձագետ Ալեքսանդր Կնյազևը։ Ըստ նրա, առաջին եւ շատ կարեւոր պատճառը հունիսի 18-ին Իրանում կայանալիք նախագահական ընտրություններն են։ Նախնական գնահատումներով, ըստ մասնագետի, ներկայիս նախագահ Հասան Ռոհանիի թիմը, այդ թվում Զարիֆը վերընտրվելու հնարավորություն չունեն եւ նրանց փոխարինելու կգան պահպանողական ուժերը։ Դատելով ստեղծված իրադրությունից, Զարիֆը նախարարի պաշտոնում մնալու հեռանկարներ չունի։ Առավել ևս, որ Ռոհանիի կառավարման երկու ժամկետի ընթացքում բնակչությունը հիասթափվել է նրա քաղաքականությունից։ Ռոհանիի գլխավոր անելիքը միջուկային գործարքի կնքումներ եւ պատժամիջոցների վերացումը, սակայն դա տեղի չի ունեցել։ Ներքին սոցիալ-տնտեսական քաղաքականության հարցում Ռոհանիի վարչակազմը չափազանց թույլ է գտնվել։ Այդ իսկ պատճառով պահպանողականները հնարավորություն ունեն հաղթելու, սակայն հարցն այն է, թե պահպանողականներից ով կգա իշխանության, մեկնաբանում է փորձագետը։ Զարիֆի Երևան եւ Բաքու այցերն ուղղված են տարածաշրջանում իրավիճակի ուսումնասիրությանը։ Դժվար թե որևէ համաձայնագիր կնքվի։ Կնյազևի կարծիքով հայտնի չէ, թե ինչ ազդեցություն կունենան Զարիֆի այցի արդյունքները, քանի որ պարզ չէ, կշարունակեն արդյոք նրա գիծը իշխանության եկող նոր ուժերը, թե պարզապես իգիտություն կընդունեն։ Փորձագետի կարծիքով Ադրբեջանին Թեհրանում այսօր վերաբերում են որոշակի զգոնությամբ, հաշվի առնելով Թուրքիայի հետ նրա սերտ ռազմական համագործակցությունը։ Իսկ դա նշանակում է թուրքական ռազմական ներկայություն Կասպյան տարածաշրջանում, ինչն Իրանին ընդհանրապես դուր չի գալիս։ Բաքվի և Թելավիվի ինտենսիվ համագործակցությունը նույնպես դրական չի ընդունվում Թեհրանում, հավելել է մասնագետը։